Համարսալանում նաև դասախոսներ են հրաժարական տալիս։ Ես փաստացի այդպիսի տեղեկությունը չունեմ, երբ որ խոսակցությունները ծնողներն են ստորագրահավաքում։ Շատ լավ, նորմալ է, ես շատ ուրախ եմ, որ բուհական համակարգում այլևս ստեղծվել են այնպիսի պայմաններ, եւ երբ յուրաքանչյուր ազատ կարող է իր կարծիքը արտահայտել եւ դրա համար չհետապնդվել եւ ազատ լինել իրենց գործողությունների մեջ, ես կարող եմ։ Իրավիճակը քանկարի սեպտեմբերից եւ ուսանողների աշխատանքին եւ ուսուցիչներին, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա չեմ կարծում, որ գործընթացները որևէ ձեւով կխոչընդոտվեն սեպտեմբերի 2-ից։ Բուհերը նորմալ կաշխատան։ Իսկ ինչ են, ո՞նց է պատկերացնում հանգուցալություն դասը։ Ինչ հանգուցալություն։ Հանգում եմ Ռուբեն Հարաբերյանին։ Երբ որ դրանք կնյութականացվեն, այլ ոչ թե կլինեն Facebook-ում spam անելու գործողություններ, այն ժամանակ նոր կխոսենք ավելի լուրջ։ Շնորհակալություն։